Կրկին ավտոմոբիլային նորություններ կան մեր քաղաքում։ Այս անգամ նորությունների հեղինակը անիվների աշխարհ ընկերությունն է, որն իր գործունեության ընդլայնման արդյունքում մի նոր ժամանակակից բոլոր միջազգային ստանդարտներին համապատասխան սպասարկման սրահեր բացել իր գործունեության մշտական Նարդոսի 80 հասցեում։ Գագիկ և Գեղամ Մանուկյան եղբայրների հիմնադրած անիվների աշխարհ ընկերությունը մեր ավտոմոբիլային շուկայում հայտնի անուն է։ Ընկերությունը մասնագիտացած է անվադողերի մեծականակ ներկրմամբ և տեխնիկական սպասարկմամբ և հանդիսանում է շուկայի այս հատվածի առաջատար ընկերություններից մեկը։ Ընկերությունն այս շուկայում գործում է շուրջ 15 տարի և հանդիսանում է Dunlop, Marshall և Rodstone ընկերությունների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Մեր պրակտիկան շատ բավական է, որպեսզի 15 տարվա մեջ մենք որոշենք, թե որ ֆիրմաների հետ պետք է աշխատենք, և մենք ընտրել ենք այդ երեքը, որովհետև դրանք որակապես շատ լավն են։ Իր գործունեության ողջ ընթացքում անիվների աշխարհը ձգտել է մշտապես լինել այս ասպարեզի առաջատարների շարքում և առանձնացել սպասարկման նոր մեթոդների ներդրման օպերատիվությամբ։ Լինելու է անհատական մոտեցում, և մեր փորձառու մասնագետները ցանկացած հաճախորդի պետք է իրենց խորհուրդներով անհատական մոտեցմամբ դիմավորեն և ճանապարհեն, իսկ սպասարկումը լինելու է հարևան սրահում։ Անիվների աշխարհը կարողացել է հավաքել որակյալ մասնագետների մի կուր կոլեկտիվ, որոնք իրենց գործն անում են ամենայն պատասխանատվությամբ և իմացությամբ։ Ծառջվում ձմերը աշխատել ենք, որպեսզի սպասարկենք շատ բարձր մակարդակով հաճախորդներին, շատ արագ, հատկապես փորձառու մասնագետները պետք է ճիշտ խորհուրդներ տան, որ ամեն հարցում մեր վարորդները լինեն անվտանգ, կազմակերպենք անվտանգ հետևեկություն մեր հաճախորդների համար։ Անիվների աշխարհի նոր սրահը լավ մտածված, գեղեցիկ կահավորված և ժամանակակից սարքավորված մի տարածք է, որտեղ հաճախորդն իրեն հարմարավետ և հաճելի է զգում։ Ինձ դուր է գալիս նախ սպասարկման ոճը անվադողերի մեծ քանակության տեսականին, որակական առումով և հաճելի է նման սրահներ ունենալ Երևան քաղաքում։ Հաճախորդները ձանձրանալու որևէ առիթ չեն ունենա, միշտ նրանց մեքենաները սպասարկում են հարևան սրահում։ Նորաբաց սպասասրահում նրանք կարող են հաճելի և հարմարավետ անցկացնել իրենց ժամանակը, որի համար ստեղծված են բոլոր պայմանները։ Չափազանց կարևոր եմ նախամարում նմանօրինակ ձեռքբերումը։ Սա մշակույթ է, սա ձեռքբերում է, ոչ միայն, ասենք, տվյալ դեպքում տնորենի Գագիկ Մանուկյանի համար, այս դեպքում նաև հաճախորդների համար, ովքեր երկար տարիներ օգտվում են այս հրաշալի սրահից։ Այսօրվա ավտոմոբիլիստները բավականաչափ տեղեկացված են և լավ են կողմնորոշում ընտրության հարցում։ Երբ որ Եվրոպայում տեսնում ես դու նմանօրինակ սպասարկումներ, մտածում ես, երբ պիտի գա մի օր, որ քո Երևանում լինի նմանօրինակ սպասարկում։ Հետաքրքիր է իմանալ նաև, թե ինչ է այս ամենի մասին մտածում մեր հաջորդ հյուրը, որը վարորդ լինելուց բացի գործի բերումով առնչություն ունի այս թեմային և մասնագետի տեսանկյունից կարող է արտահայտվել։ Եվս մեկ բարձրակարգ խանութ մեր հանրապետությունում, դա իհարկե շատ ողջունելի է, շատ կարևոր է, երբ մեքենայի, ես այսպես մի քիչ մասնագիտոր են, հա, մոտենամ հարցին, շատ կարևոր է, երբ մեքենայի անիվները բարձրակարգ են լինում, և նաև հաշվի առնելով, որ այս սրահը բարձրակարգ լինելուց բացի նաև մատուցում է
տեսականի, անիվների տեսականի։ Այնպես որ ես եւս մեկ անգամ շնորհավորում եմ եւ ուրախ եմ, որ մեր քաղաքում, մեր հանրապետություն եւս մեկ այսպես բարձրակարգ խանութ է բացվել։ Ինչ վերաբերում է տեսականուն, ապա անիվների աշխարհում կան բոլոր չափսի անվադողեր եւ անվահեցեր, մարդատար մեքենաներից մինչև կիսաբեռնատար պիկապներ։ Այստեղ այցելող ցանկացած մեկը ձեռնունայն չի գնա, քանի որ անկասկած կգտնի իր մեքենայի համար համապատասխան արտադրանք Dunlop, Roadstone, Marshall եւ բազմաթիվ այլ մակնիշներից։ Մեկ օրում այսպիսի սրա չի բացվում, մեկ ժամում այսպիսի հաջողություններ մարդ չի ունենում այս բիզնեսում, այս բնագավառում, ուրեմն սա նվիրումի արդյունք է, սա այն նվիրումի արդյունքն է, ինչը որ մենք ձեզ հետ այսօր ականատես ենք լինում։ Մանուկյան եղբայրների հիմնադրած անիվների աշխարհ ընկերությունը ցուցադրում է իր ամրությունն ու հաստատունությունը, ճգնաժամի պայմաններում ոչ միայն չկրճատելով իր զարգացման պլանները, այլև շարունակելով ներդրումները սեփական բիզնեսի ընդլայման ուղղությամբ, ինչի ապացույցն էլ այս նոր խանութսրահի ստեղծումն է։ Ես երկար տարիներ օգտվում եմ այս հրաշալի խանութսրահից եւ կարծում եմ, որ ամեն մարդ ինքն է որոշում իր անցնելիք ճանապարհը։ Ես եւ իմ նմանները որոշել ենք օգտվել այս հրաշալի խանութսրահից։ Դե ինչ, ավտոշկերտ հաղորդաշարը եւս միանում է բարեմաղթանքներին եւ ցանկանում անիվների աշխարհ ընկերությանը հետագա հաջողություններ իրենց գործունեության մեջ եւ ինչպես մյուսները ասում, շնորհավոր եմ։